քանի ժամ է աշխատում, ով է դե նորմալ է։ Եթե ջուրը շատ եղավ, կարամ այդ սուտկա թողամ, եթե ջուրը քիչ անում, մինչև 6-ը կամ մինչև 12-ը, նայած էլի։ Ասենք մի անգամ որ միացնում եք, քանի հեկտար հող է ջրվում։ Հեկտար կարող եմ, այ այս գիշեր միացրել ենք, 4 հեկտար ջրվել է համարյա, երկու սուտք։ Դուք էլ հողամաս ունեք։ Ապա է։ Դուք էլ եք այս ջրով ջրում։ Հապա չեմ անում։ Ինչքան հողամաս ունեք, ինչ եք մշակում։ 2 հեկտար։ Մշակում եմ մի բար բադրջան, մի բար չէ, բադրջան եւ շպամուլ։ Բացարձակ այս կոյուղա ջրով եք։ Հա, լրիվ ես իմ հողերը բոլոր այս թելը սրա տակ 100 հեկտար հող ունենք։ Լրիվ սրան նվաճել է։ Այ կեղտոտ ջրով։ Քանի տարի ա, որ այս կոյուղա ջրերը օգտագործում եք ոռոգման նպատակով։ Արդեն 4 տարի կլինի։ Ասենք, ինչ եկե ես դա ինչքան վաղ է, ջուր չի եկել։ Գարունը նա սելավ, թե ձուն, բան եղած նորմալ ջուր ալում, մնում չէ, մնացել Իսկ կլնում ա, որ ջուրը հերիք չի անում, այ ասենք չորանում ա բանջարանոցները։ Շատ ա, դա չէ, հələ մեր մոտ թութ տենց չէ, բայց հերթով մինչև ջրում ենք, խոսք ասենք իմ Բադրջանը ես էլի ջրեի մի 7 օր առաջ, 12 օր հետո ջրեցի։ Պետք է ասեմ բույսս հետ անգնեմ։ Հենց չորանալը մենք չի որ Մի բերք պակաս եք հավաքում։ Քիչ ենք հավաքում խոսքի։ Իսկ այս հոտը գյուղի մեջ տարածված, պատուհան բացել է շոգին, հնարավոր է լինում ա։ Ես մի քիչ հեռու եմ մեր, այս հիմնական այս փողոցի վրի ժողովուրդը մեր եզի ժողովուրդն է իհարկե, միշտ էլ բողոքել են, միշտ էլ բողոքել են, որ այս հոտը, այս ինչ բան, միշտ բողոքել են։ Մի բան հարցնեմ, ասենք ջուր եք անում, պապաս էլ էր ջուր էր անում, այդ աղզեր փակում ձեռով, չգիտեմ ինչ էր անում, այս ջրերի մեջ ոնց եք մտնում։ Դե ինչ անում, ես էլ միշտ մտնում եմ։ Ճարազված, չմտնեմ, բա ինչ ոնց փակեմ, ճարազված փակեմ։ Թու լավ եմ, ոչ մի բան չեմ վարչել։ Հիմա ի՞նչն ա փչացել, հա։ Դատած ասենք, սիզն ա երևի, ես Բադրջանը վատ Բադրջան չի, ասենք սենց որակը անորակ ա։ Ասենք սաղ տարվա մեջ, մի հեկտարի սեզոնում, երևի մի 50-60 տոննա ունենանք, կարող է շատ էլ լինի։ Հա, 50 տոննան 50 գրամով, հա։ 50 գրամով խոսքի, հա, եթե ծախսի։ Հա, ու ինչքան ծախս եք անում այդ մի հեկտարի վրա։ Վայ մամա ջան, հա ծախսում ենք էլի, այ քուրս, ես շատ գիտեմ։